Երևանի հետ հանդիպումը անսպասելի էր, բայց անմոռանալի։ 3 ամիս առաջ հոլանդացի պրոթեզավորողը Հայաստանի մասին չէր էլ լսել։ Ինչ իմանար, որ մեր երկրի հետ իրեն այնքան թելեր են կապելու, որ Հայաստանի համն ու բույրը բերանում մնան։ Շնորհակալությունը միակ հայերեն բառը չէ, որ սովորել է։ Խայսը նաև ամեն առավոտ բոլորին բարի լույս է ասում պարս հայերենով։ Տեսավ, որ իրեն հասկացողներն այնքան էլ շատ չեն, սկսեց ինքը փորձել հասկանալ մարդկանց։ Ես անգլերեն այդպես շատ վարժ չէի խոսում, մինչև իր այստեղ գալը։ Հիմա արդեն ահագին բացվել է, ինքը հետո տրամաբանությամբ էլ կարողանում է հասկանալ, եթե միմիկաներով բանում, այդպես ինչ-որ բան այդ համաձայնվում ես, ինչ-որ խոսքի կամ արտահայտության այդ համաձայնվում ես, ինքը առայժմ դեռ միմիկաների վրա է աշխատում։ Թվում էր, թե շատ կարևոր առաքելությամբ Հայաստան եկած Խայսի դեպքում դժվարությունները այլ պետք է լինեին, բայց ամենամեծ մարտահրավերը լեզուն է դարձել։ Ask him what is better, before or after. For me the biggest challenge is that ինձ համար մարտահրավեր է այն, որ չեմ կարող ասել բացատրել ինչև ով, բայց ես գտել եմ դրա լուծումը։ Ես մարդկանց դեմքին եմ նայում, աչքերին։ Ճիշտ է, չեմ կարող 20 հարց տալ ինձ ուզող պատասխանները ստանալու համար, բայց իմ մեթոդով կարող եմ հասկանալ դրան, գոհեն թե դժգոհ, ամեն ինչ լավ է, թե ինչ-որ սխալ կա կամ գուցե ցավ են զգում։ Խայսը Հայաստանում է հենց տղաների ցավերը մեղմելու համար, այն տղաների, որ տարբեր տարիների Արցախյան տարբեր պատերազմների ու պայմանական խաղաղության ժամանակ վիրավորվել ու ամպուտացվել են։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը պրոթեզարանի աշխատանքները մեկնարկելուց առաջ նախ մասնագետներին պետք է պատրաստեր։ Խայսն առաջինն ու միակն էր, որ համաձայնեց գալ ու օգնել իր համար այդքան անծանոթ մի երկրի զինվորների, որի մասին երբևէ չէր էլ լսել։ 3 months ago I had never heard about Yerevan. 3 ամիս առաջ ես երբեք չէի լսել Երևանի մասին։ Իմ գոլեգա Գարիկ Խաչատրյանը պատմեց, թե Հայաստանում նոր պրոթեզարանի ստեղծման գործով են զբաղվել եւ որ համապատասխան մասնագետներ են փնտրում։ Ես մտածեցի, եթե կարող եմ օգնել մարդկանց, ուրեմն պատրաստ եմ այդ մարդը լինել ես։ Սա մարտահրավեր էր, որ որոշեցի ընդունել։ Այսպես քայլ առ քայլ փոքրիկ սանտիմետրերով Խայսը տղաներին առաջ գնալը սովորեցնում։ Սանտիմետրերը գնալով մետրեր են դառնում, տղաների փոքրիկ ուրախությունները փոխարինում մեծ ուրախությամբ։ Հոլանդացի պրոթեզավորողը իր մասնագիտությունը հենց այդ պատճառով է սիրում։ That was a long time ago. Դա շատ վաղուց էր, ես ուսանող էի մեծ շինարարությունների մետաղական կոնստրուկցիաների հետ էր կապված իմ մասնագիտությունը, բայց ես դեռ վստահ չէի, թե ինչ եմ ուզում անել իմ կյանքում, ինչով եմ ուզում զբաղվել։ Փորփրեցի համացանցը եւ տեսա, թե ինչպես է մի ուսուցիչ պատմում օրթոպեդիկ աշխատանքի մասին, այսինքն նրա մասին, ինչով հիմա ես զբաղվում եմ։ Այդ ժամանակ ես մտածեցի, գուցե սա ինձ համար է։ Ես ուզեցի օգնել մարդկանց, միաժամանակ ես տիրապետում էի տեխնիկական այն հմտություններին, որոնց պետք է տիրապետել պրոթեզ պատրաստելիս։ Ես որոշեցի, որ ինձ հաճելի կլինի տեսնել մարդկանց առաջընթացը, ուրախությունը եւ ես նույնպես դրանից հաճույք եմ ստանում։ Ես նրանց օգնում եմ առաջին փոքրիկ քայլերն անել, բայց տղաների համար դրանք շատ մեծ քայլեր են։ Խայսի կողքին սոսն է վարպետանում, արդեն նրա հետ պրոթեզներ պատրաստում, տղաների քայլքը շտկում։ Խայսի առաջին հայ աշակերտն է, որ վարպետի մասին այսպես է խոսում։ Ինքը աշխատում է ավելի շատ պրակտիկ, ասում է, այսպես է գրված, բայց քո հիվանդը պահանջում է առանձնակի մոտեցում, դու չես կարող իրան գրած մեթոդներով իր հետ աշխատես, ինքը իր վնասվածքը իր ամպուտացիան պահանջում է առանձնակի ինդիվիդուալ մոտեցում։ Պրոթեզավորողի մասնագիտությունը նկարչական, քանդակագործության, բժշկական հմտություններ ու գիտելիք է պահանջում։ Զրոից մինչև քայլելու համար պիտանի պրոթեզ պատրաստելու համար մասնագետները այս բոլորին պետք է տիրապետեն։ Պրոթեզավորումը, հա, շատ ինքը նրբություններ ունի, նամանավանդ երբ որ դու կարողանում ես հասարակ, հա, դետալները հարմարացնես մարդուն այնպես, որ ինքը քայլի ու չզգա, որ մի ոտքը ինքը ունի, իսկ մյուս ոտքը չունի, այսինքն ինչ-որ ձող է, դետալներ են, երկաթյա, այս տիպի հմտությունները ու նրբությունները հենց դրանում են կայանում, որ դու թե հոգեբանորեն, թե հենց ձեռքով պետք է կարողանաս այդ դետալները այնպես իրեն հարմարացնես, որ ինքը շարունակի քայլել ու հետագայում իր սխալ քայլը չազդի իր ողնաշարի, կոնքի և ամբողջ կեցվածքի վրա։ Հեշտ գործ չէ,
Նաև մեծ համբերություն ու մարդասիրություն է պահանջում։ Ամեն դեպքում խայսի մոտ մարդկանց հասկանալն ու օգնելը գերազանց է ստացվում։ Տղաների ժպիտներն են դրա մասին խոսում։ Ռուբենին 3 տարի առաջ պրոթեզավորել էին, բայց այս 3 տարվա ընթացքում երբեք չի ստացվել քայլել։ Խայսը պրոթեզի մի քանի շտկման շնորհիվ տղային նորից ոտքի է հանել։ Ինքը վերցրեց, բայց փոփոխություններ անեմ, իջև քեզ նորը բան կսարկենք էլի։ Ու փոփոխություններ արեց ինքը այս պրոթեզի վրա ու արդեն հիմա առանց ցավերի կրում եմ, առանց որևէ բանի դաշը, միանգամից 2-3 օրվա մեջ արդեն մի լանով եմ քայլում էլի կաստիլով։ Չի առաջ երկու կաստիլով էլ դաշը չէի կարող առնում քայլ, չէի կարող արմարվել պրոթեզին, անընդհատ տանջանքներ, դաշը ստեղ պարապունքներ չէի հարմարվում պրոթեզը, բայց հիմա փափուկ ոնց ու իմ սեփական ոտքս լինի, այտենց հարմարվել եմ իրան։ I'm not feeling proud to myself. Ես հպարտ չեմ ինձ համար, ես ավելի հպարտ եմ այդ տղաների համար, ես երջանիկ ու հպարտ եմ, երբ տեսնում եմ նրանց ոտքերի վրա կանգնած իրական քայլեր անելիս։ Խայսի մեկնելուց հետո Սոսը և հաջորդ աշակերտները կշարունակեն պրոթեզավորման գործը։ Հնարավոր է մեր մասնագետները վերապատրաստման մեկնեն Նիդերլանդներ։ Այս հզոր նախագիծը շարունակելու համար հնարավոր է ես էլ նորից վերադառնամ Հայաստան։ Մինչև ապրիլի վերջ զինվորների սրտի խայսը դեռ Երևանում կլինի։ Երևանից կմեկնի այստեղ անցկացրած օրերի ու նոր ընկերների ջերմությունը սրտում, բայց անակնկալի եկած։ Այստեղ է իմացել, թե հայերենով ինչ է նշանակում իր ազգանունը։ Խենթ։ That's for me it was a surprise. It means crazy.